Իվրախություն մեր հայրենակիցներին։ Գլենդելում տարիների փորձ ունեցող բոլորիս կողմից շատ սիրված Papillon French Bakery այժմ բացել է իր երկրորդ մասնաճյուղը North Hollywood-ում, Victory Coldwater հատման անկյունում։ Այստեղ կարող եք համտեսել ամենօրվա թարմ երևանյան ցիրկի պերաշկիներ, պոնչիկներ, չեբուրեկիներ, ֆրանսիական կրուասաններ և քաղցրավենիքի լայն տեսականի, ինչպես նաև բասի պերաշկիներ և բասի այլ քաղցրավենիքներ։ Զանգահարեք 818 761 1848 Papillon French Bakery.